Կռվարար մարդուն թվում է, թե բոլորը կռվարար են։ Խաբեբա մարդուն թվում է, թե իրեն բոլոր ուզում են խաբեն։ Իսկ նախանձ մարդուն թվում է, թե իրեն բոլորը նախանձում են։ Իսկ ճիշտ խոսացող մարդը, նրան թվում է, թե բոլոր իր հետ ճիշտ են խոսում։ Բարի մարդը նայում է, որ բոլորը իր հետ բարի են։ Ինչպիսին որ մարդն է, այդպես էլ արձագանքում է այս աշխարհին։ Ինչպես որ մարդը տեսնում է աշխարհը, ինչպիսի ակնոցներով, ինչպիսի աշխարհայացքով, ինչպիսի ընկալում ունի մարդը, այդպիսին էլ տեսնում է աշխարհը։ Տիտոս 1:15-ում Աստվածաշունչ ասում է. «Սուրբի համար ամեն բան սուրբ է, իսկ պիղծերի համար ամեն բան պիղծ է»։ Ինչպիսին մարդը, որ կա իր սրտում, իր մտքում, այդպիսին էլ տեսնում եւ արձագանքում այս աշխարհին։ Մարդուն ամենաշատը կարող է վնասել հենց իր իսկ մտածելակերպը։ Դրա համար Աստծո խոսքը ուզում է փոխի մարդու առաջին հերթին մտածելակերպը, եւ դա է ապաշխարությունը, որ փոխվում է մարդու մտածելակերպը։ Կարդա Աստվածաշունչ եւ թող փոխվի քո աշխարհայացքը, փոխվի քո մտածելակերպը։ Աստված օրհնի քեզ։